Հայ մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանը սերունդներին գրական հարուստ ճառանգություն է ավանդել։ Դերենիկ Դեմիրճյանն ասել է, Ավետիք Իսահակյանը խորացրեց և ծավալեց ժողովրդական երգի կուլտուրան, թե իբրև արտաքին ձև և թե իբրև մանավանդ բովանդակություն։ Երգի ու վերքի վարպետին նվիրված Իսահակյանի երգերում խորագրով գրական ցերեկույթ է անցկացվել Գյումրու գեղագիտական կենտրոնում։ Գրական, թատերական և ժողովրդական երգեցողության խմբերի սաները ներկայացրել են հեղինակի ստեղծագործությունները, իսկ Իսահակյանական երգերը հնչել են արտերկրից ժամանած երգչուհի Ռուզաննա Պողոսյանի կատարմամբ։ Նոր սերնդի համար շատ կարևոր է այս օրինակ դարձը, դարձ ի սկզբան է դեպի մեր նախնական արմատները, դեպի գիրը, դեպի հոգևորը։ Եվ սա ոչ միայն Սոսկ Իսահակյանական օրվա շրջանակում ասենք կազմակերպող մի բան էր, այսինքն մենք նշանակալի դարձրինք մեր օրը նշանակալի դարձրինք, որովհետև անմիջականորեն կապ կարծես ստեղծվեց նոր սերնդի և այն արժեքների մասին, որ մեր մեծերը որպես հոգևոր շրջառություն թողել են մեզ։ Մարդը կենդանական աշխարհից տարբերվում է նրանով, որ նրա հոգին տեղ ունի պոեզիայի համար։ Ոչ մի կենդանի արարած իր հոգում տեղ չունի որ պոեզիայի, գեղեցիկ խոսքի, գեղեցիկ հնչյունի։ Մարդը ունի այդ հատկությունը։ Զգացմունքն է գերիշխանը, խելքը նրանդոք ծառանց, բայց դու խելքը վրան պահի, ինչպես պողպատ կուրբահար։ Թե զանուշ, ասես մեր դաշտի հովիկն է կնկուշ, ու երբ խաղում ես իմ մազերիս հետ, վառ մանկությունս ինձ դառնում է ետ։ Ես վերենավ ոգի առած, զարկի սրտիս լարերին, սիրտս խնդած, ուծքս թնդած, և լարերը խզվեցին։